Դալայի լաման 4-7 օրն ասել է, որ նա անհանգստացած չէ նախագահի պաշտոնում ընտրված Դոնալդ Թրամփի վարչակազմի վերաբերյալ և ցանկանում է հանդիպել նրան ապագայում։ Տիբեթի վտարանդիր հոգևոր առաջնորդն ասել է, թե կարծում է, որ նախագահի պաշտոնում ընտրված Դոնալդ Թրամփը հետ կկանգնի քարոզարշավի ընթացքում հնչեցրած որոշ հայտարարություններից։ Ամերիկան ազատ աշխարհի առաջատար երկիրն է, ուստի անկախ առկա խառը իրավիճակից ժողովուրդն արել է իր ընտրությունը։ Ընտրությունների ժամանակ թեկնածուները ավելի ազատ են արտահայտում իրենց մտքերը, սակայն ընտրվելուց հետո նրանք ստանձնում են պարտավորություններ և պետք է գործեն ու համագործակցեն։ Ելնելով իրական վիճակից, ուստի ես մտահոգված չեմ։ Դալայ լաման ասել է, որ ինքը պատրաստվում է այցելել Միացյալ Նահանգներ և հույս ունի հանդիպել Թրամփին հաջորդ տարի։ ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման Սպիտակ տանը նախկինում 4 անգամ ընդունել է Դալայ լամային։ Վերջին այցը տեղի է ունեցել հունիս ամսին։ Չինաստանը կտրուկ քննադատել է այդ հանդիպումները։ Այս երկրի կոմունիստական ղեկավարությունը դիտարկում է Դալայ լամային որպես անջատողական, ով ցանկանում է մասնատել երկիրը։ Տիբեթի հոգևոր առաջնորդն իր հերթին ասում է, որ ցանկանում է իրական ինքնավարություն իր հայրենիքի համար։ Չինաստանի արտգործնախարարության խոսնակ Գենգ Շուանգը 4-7 օրն ասել է լրագրողներին, որ Դալայ լամայի այցը Մոնղոլիա նպատակ էր հետապնդում վարկաբեկելու Չինաստանը միջազգային հանրության աչքերում։ Նա ավելացրել է, որ բուդդիստական տաճարում հոգևոր գործունեությամբ զբաղվելու փոխարեն Դալայ լաման շրջագայում է աշխարհով մեկ, հանդիպում օտար երկրի առաջնորդներին և փորձում լարել Չինաստանի հարաբերություններն այլ երկրների հետ։ Դալայ լաման և նրա այցը կազմակերպած մոնղոլական տաճարը հայտարարել են, որ այցը Մոնղոլիա կրոնական միջոցառում էր և չէր կրում քաղաքական բնույթ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։